eroztatitok jere janer, bap, bap, bari, jereko, bap, Alina, tez, tez, bap, bap, menk paiuzak enk havakum hartzeru, intxu? Intxu? Որովհետև ես Չալոն, Խանդուտիկը, Աղվեսիկը եւ Այծիկը որոշել են գնալ գետակի մոտ։ Ահա, ամեն ինչ վերցրել ենք։ Մնում է քեզ հաջողություն ասակ, այս ամենը տեղավորենք եւ գնանք։ Վայ, Չալո, իսկ այս ինչ բաժակ է։ Լավ, սա իմ բաժակն է, վերցրել եմ, որ այնտեղ թեյ խմեմ։ Լավ, լավ։ Ապրես, իսկ ես չեմ վերցրել։ Ավավ, ոչինչ, ես իմ բաժակով թույլ կտամ դու էլ թեյ խմես։ Ավավ, ավավ, վայ, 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 Արինա, մենք մի շատ կարևոր բան ենք մոռացել։ Այդ ինչ ես մոռացել, Չալո։ Ավավ, ավավ, կարող եք գուշակել։ Գուշակենք, բայց ինչպես գուշակենք, Չալո։ Ավավ, ավավ, դե գուշակեք էլի, ինչ ենա, ինչ կարող ենք մոռացած լինենք։ Դե դու ասա, այն մեծ է, թե փոքր։ Վավ, երբ պետք չէ, այն շատ փոքր է, իսկ երբ պետք է, մեծանում է։ Վավ, վավ։ Հետաքրքիր է, Արինա, դու հասկացար ինչ մասին է խոսքը։ Ա, ես հասկացա, երևի մենք փուչիկ ենք մոռացել։ Վավ, վավ։ Չալո, բայց փուչիկն ինչի համար է քեզ պետք անտարում։ Վավ, չէ, դուք սխալվում եք, խոսքը փուչիկի մասին չէ։ Գուցե դա կրակ վարելու համար է։ Այո, գուցե լուցկի է կամ կրակայրիչ։ Լավ, ոչ, գրակի դա ընդհանրապես կապ չունի։ Դե, մտածեք, ամենակարևոր բանն ենք մենք մոռացել, հա՞։ Ամենակարևոր բանը։ Բայց ո՞րն է ամենակարևոր բանը։ Մենք չգիտենք, Չալո, մենք հանձնվում ենք։ Լավ, լավ, ինչպես չգիտեք, ախր մենք այս ամենը որտեղ ենք դնելու։ Վայ, ճիշտ որ պայուսակի մասին լրիվ մոռացել ենք։ Լավ, լավ, բա հիմա մենք ինչպես ենք գնալու։ Մի տխրեք, Չալոև նապաստակի կեստանը մեծ պայուսակ ունեմ, հաղորդումից հետո կգնամ և կբերեմ ու կտամ ձեզ, և դուք այս ամենը կտեղավորեք։ Շատ լավ, մենք մի ևնույն է, առավոտյան ենք գնալու։ Շնորհակալ ենք, Արինա։ Լավ, շատ, շատ շնորհակալ ենք, Արինա։ Դե իսկ հիմա երևի հեքիաթ պատմելու ժամանակն է։ Եվ եթե թույլ կտաք, այսօրվա հեքիաթը կպատմեմ ես։ Վաո, ինչ լավ է, ինչ լավ է, դե պատմիր, Արինա։ Պատմիր։ Որսկանն ու կաքավ քույրիկը։ Օրվա մի օր որսորդը գնում է անտար, որ որսանի բերի, որ երեխոցը կառավարի։ Մեկ էլ այս որսորդի առաջը կտրում է մի կաքավ։ Կաքավն ասում է. «Բարի օր, որսկան ախպեր. Եթե գիտեմ, եթե դու հիմա որս չանես, երեխեքդ սոված կմնան։ Հիմա խնդրում եմ, ավելի լավա հիմա ինձ սպանես թվանքովդ, քան իմ երեխոցը սպանես։ Խնդրում եմ, իմ երեխին չդիպչես»։ Եվ որսկանն ասում է. «Լավ, կաքավ քույրիկ, բայց ես ինչպես իմանամ, թե որն ա քո ճուտը»։ Եվ կաքավն ասում է. «Ոն թե դու չգիտես, ինքը գշերի միջին ամենագեղեցիկն է, ինքը հանձման ա գալիս, որ նայողը հայիլ մայիլ ա լինում, հնընրաձեն ա, այնքան քաղցր ա ու անուր»։ Եվ որսորդը խոսք ա տալիս, որ չի դիպչի կաքավ քույրիկի ճուտին։ Եվ գիշերա, որսորդը գնում ա տուն, կաքավը դեմն ա առնում որսկանին ու այնքան ա լացնում ու ասում, որ ինքը խնդրել է, որ որսորդը չդիպչի իր ճուտին։ Բայց որսորդն ասում է, որ սա մոխրագույն է, և սաղոր ու գիշեր կաքավը լաց է լինում։ Սա էլ մեր այսօրվա հեքիաթը, սիրելի երեխաներ։ Արինա, սպասիր, ես այնքան էլ լավ չհասկացա հեքիաթը, իսկ կաքավն ինչու էր լաց լինում։ Բավ, նապաստակիկ, դու այս հեքիաթը չգիտես ինչ է։ Դե ոչ, առաջին անգամն եմ լսում։ Բավ, դե որսկանը պատահաբար բաբաբ կաքավի ճտին էր սպանել։ Բավ, դե քանի որ կաքավը ասել էր, որ իր ճուտը ամենագեղեցիկն է, բավ, որսկանը տեսել էր, բավ, մոխրագույն է, չէ՞ Արինա։ Հա, մոխրագույն մի ճուտ, և մտածել էր, որ սա բոլորովին էլ գեղեցիկ չէ, բաբաբ, և սպանել էր։ Հիմա հասկացա։ Լավ, հեքիաթի իմաստն այն է, որ ամեն մայրիկի համար իր երեխան ամենագեղեցիկն է և ամենալավն է։ Հիմա արդեն հասկացա, շնորհակալ եմ, Չալո, քեզանից էլ եմ շնորհակալ, Արինա, շատ լավ հեքիաթ էր։ Լավ, դե իսկ հիմա, եթե կարելի է, ես ձեզ համար կարտասան եմ, կարելի է, չէ, Արինա։ Իհարկե կարելի է, արտասանիր, Չալո։ Արտասանիր, Չալո։ Լավ, լսեք երեխաներ,
մենք տանուն ենք զարմանալի տարօրինակ մի հայելի, կանգնում եմ ես նրա դիմաց, ժպտում է ինձ կամաց-կամաց, մեկ լեզու է հանում վրաս, մեկ էլ տեսար աչքով անում, հետո մազերն է գզգզում, բարձր-բարձր ինձ հետ խոսում, ծիծաղում եմ ինքնել ինձ հետ, ասես ինձպես տղա է խենդ, մենք տանուն ենք ծիծաղելի տարօրինակ մի հայելի։ Շատ լավն էր, Չալո, ապրես, եթե թույլ կտաք, ես էլ ձեզ համար շուտ ասելու կասեմ։ Իհարկե կարելի է, շուտ ասելու կասան ապաստակիկ։ Ցեխից ցատկեմ սեխոտեմ, ցեխից ցատկեմ սեխոտեմ, ցեխով ոտքերես բոբիկ, ցեխով քիդս սեխոտեմ։ Ոպ, ինչ էլ բարդ, շուտ ասելու կեր, ապաստակիկ, շատ ապրես։ Իսկ հիմա, եթե ուզում ենք, կարող ենք միասին խաղալ մի խաղ։ Իհարկե ուզում ենք, Արինա։ Ոպ, մենք խաղալ շատ, շատ, շատ ենք սիրում։ Եթե պատրաստ եք, ուրեմն սկսենք։ Իսկ ինչ խաղ ենք խաղալու, Արինա։ Ես ձեզ հարցեր կտամ, իսկ դուք այդ հարցերին կպատասխանեք։ Լավ, է շատ լավ, դե հարցերը տուր։ Կրկնությունը գիտության Ա մայրն է, Բ հայրն է, Գ եղբայրն է, Դ քույրն է։ Վաո, ես գիտեմ, կրկնությունը գիտության մայր հայրն է։ Մայրն է։ Վայ, շփոթեցի, հիմա մայրն է, թե հայրն է։ Երևի մայրն է, Արինա։ Ապրես, Չալո, դու ճիշտ ես։ Բայց ինչ ծիծաղելի ես դու, Չալո։ Հետո, Արինա։ Եվ երկրորդ հարցը։ Դե։ Որ միրգն է ասոցացվում Նյուտոնի հետ։ Ա խնձոր, Բ տանց, Գ դեղց, Դ սալոր։ Ես գիտեմ, չնայած ես դեղց եմ շատ-շատ սիրում, բայց Նյուտոնի հետ ասոցացվում է խնձորը, ճիշտ է։ Ճիշտ է, նապաստակիկ։ Ով, ապրես, նապաստակիկ, ինչ բարդ, հարցի պատասխանեցիր, ով, հետո Արինա, հաջորդ հարցը։ Եվ երրորդ հարցը, որ հերոսն է ապրում տանիքի վրա, Ա Վինի Թուխը, Բ Փիթեր Փենը, Գ Շրեկը, Դ Կարլսոնը։ Ես գիտեմ պատասխանը, ով, ես էլ գիտեմ, բայց ուզում եմ ես ասել, ով, բայց այդպես ճիշտ չէ, նապաստակիկ, ախր ես էլ գիտեմ պատասխանը։ Դե լավ, Չալո, այդ դեպքում արի միասին ասենք, դա ով Կարլսոնն է, այո, Կարլսոնն է։ Ապրեք դուք, բոլոր հարցերին էլ ճիշտ պատասխանեցիք։ Ով, եվ ուրեմն, ով է հաղթում այս խաղում, հը, Արինա։ Եվ այս խաղում հաղթում եք երկուսըդ։ Վայ, ինչ լավ է, շնորհավորում եմ, Չալո։ Քեզ էլ եմ շնորհավորում, ապաստակիկ, ով, բայց Արինա, սպասիտ, եթե երկուսս էլ հաղթել ենք, այդ դեպքում ով է այսօրվա հանելուկը առաջադրելու։ Թող հանելուկը առաջադրի Չալոն։ Չալոն, դե լավ, Չալո, առաջադրիր։ Ով, երեխաներ, լսեք, չվող թռչուն երկարավոտ, բույն է դնում լճի մոտ։ Վայ, ես գիտեմ պատասխանը, Չալո, Արինա, երևի դու էլ կռահեցիր, չէ։ Իհարկե։ Ով, բայց մի ասացեք, սպասեք, նախ դիտենք մուլտֆիլմը, հետո կասեք, լավ։ Լավ, երեխաներ, մուլտֆիլմ հանրայինի եթերում։ Ով, բարի դիտում, երեխաներ, բարի դիտում։ Проснулись на рассвете раньше всех детей на свете. И когда мы уходили, никого не разбудили. Пусть отдыхают, пусть отдыхают. Мы идем не для гуляния и не просто для вождения. Мы идем для собирания именинки для варенья с розовой пенкой. Отличное местечко. Собирай здесь, а мы с Павликом найдем себе другую полянку. Отличное местечко. А где же ягодки? Там нет никаких ягодок, там одни только листики. А под листики ты заглядывала? Под листики не заглядывала. А ты загляни. О, ягодки. Вот видишь. Смотри, как мы с Петей делаем. Одну ягодку беру, на другую смотрю, третью примечаю, а четвертая мерещится. Понятно? Понятно, понятно. Я сейчас быстро наберу. Одну ягодку беру, на другую смотрю, на другую смотрю, третью примечаю, а четвертая мерещится, мерещится, одну ягодку беру.
Здравствуй, девочка. Здравствуйте, дяденька. Я не дяденька, а дедушка. Я старик-боровик, коренной лесовик, главный начальник над всеми грибами и ягодами. Да. Почему ты плачешь? Кто тебя обидел? Ягоды обидели. Под листиками прячутся, совсем их не видно. Ах так, сейчас. Дудочка, играй. Подарить не могу. Давай меняться. Меняться? А на что? Я тебе дудочку, а ты мне кувшинчик. Хорошо. Дай мне дудочку. На. Ой, ой, ой. Так, так. Дедушка, дай дудочку. Играй, дудочка. Хитрая девочка. Обойдешься без дудочки, одним кувшинчиком. Не обойдусь, не обойдусь. А как же другие люди обходятся? Другие люди к самой земле нагибаются. Под листики сбоку заглядывают. А мне так собирать совсем не нравится. Нагибаться да нагибаться. Ах, вот как? Оказывается, ты просто лентяйка. Здесь на полянке хватит ягод, чтоб наварить варенье на год. В моем лесу таких полянок на 240 тысяч банок. Но без труда и без терпения, но без терпения и труда тут и на блюдечко варенья не хватит ягод никогда. Да. Да. Дедушка. Дедушка, покажи. Лентяйка. Разве я лентяйка? На тебя старичок осерчал, и действительно так не годится. На тебя старичок накричал, и действительно надо трудиться. Ты кругом посмотри-ка внимательно. Все работают очень старательно. Да нет, я пчелки. Без труда и без заботы не наполнишь медом соты. Без заботы, без труда. Даже скромная еда не дается без труда. Даже чистая вода не дается без труда. Муравьи! Мы ползем с большой травиною роить кучу муравьиную. Эх, травина эта самая, да чего она упрямая. Ей не хочется пораниться, ей не хочется пораниться.
полянке, Женечка, постой, еще маленечко, маленечко, постой. Идти недалеко тебе, да и нести легко тебе. Кувшинчик-то пустой. Вот и неправда. Я полный наберу, да еще с горкой. Одну ягодку беру, на другую смотрю, деньги помечаю, а четвертая вещица. Так-так, так-так. Արինա եւ նա վստակիկ, այ հիմա արդեն կարող եք ասել հանելուկի պատասխանը։ Եվ հանելուկի պատասխանը արագիլն է։ Այո, արագիլն է։ Ճիշտ է, Չալո։ Լավ, իհարկե ճիշտ է, ապրեք երկուստ էլ։ Սիրելի երեխաներ, մեր հաղորդումը մոտեցավ իրավարտին։ Երեխաներ, մեզ մնում է միայն բարի եւ խաղաղ գիշեր մաղթել ձեզ։ Բաբապ, եւ շատ բարի երազներ, երեխաներ, տեսեք հա չմորոնակ քնելուց առաջ անպայման մաքրել ձեր ատամները։ Երեխաներ, հաճելի հանգստյան օրեր։ Բարի գիշեր, երեխաներ, վապ, վապ։